Եղբայր, կարելի է քեզ նվիրեմ մի հատ սրանից։ Չէ՞։ Մենք Արցախից ենք, ճիշտ ասած, մենք ավելի ուրիշ քարտեզ ունենք։ Ինչ քարտեզ ունեք, կներեք։ Ավելի ուրիշ քարտեզ, խանգարում եք ինձ։ Հա, շատ լավ, շատ լավ։ Բայց ձեր տղան էս քարտեզում է ապրելու, էդ հաշվի առեք։ Միգուցե հիմա, բայց Էլ բայց չկա, էլ բայց չկա, մենք չենք թողելու, մենք չենք թողելու, որ այդ ձեր գաղափարաբանությունը էլի չեք թողնելու, որ մենք մեր Արցախում ապրենք, դուք չեք թողել արդեն։ Գիտեք Բայց ինչ, դուք չեք կարող ես մեզ զրկել, մենք մեր Արցախում ապրենք հույսից, վերադարձից, մնացած ամեն Ես գիտեք ինչ, ես ամեն ինչ արել եմ։ Մի րոպե սպաս։ Խնդրում եմ չշարունակեք։ Չէ, կշարունակեմ։ Ցանկություն չունեմ։ Ես կշարունակեմ։ Կաշարից ենք ուշանում, ճիշտ ասած։ Գնացքի իմ խոսելը գնացքի ընթացքը չի կանգնեցնում։ Չէ, չէ։ Խնդրում եմ լսեք։ Մենք մրցաշարից ենք ուշանում շախմատային, թե չէ մենք հենց տեսանք, տես գիշնենք, բայց քանի որ մեր ժամերը հաշված են, ես վարդություն գնացեցի, դրա համար գնացեցի։ Շատ լավ։ Բայց քանի որ ես ձեզ լսեցի, դուք էլ ինձ պետք է լսեք։ Մենք ամեն ինչ արել ենք, որ դուք Արցախում, Ղարաբաղում ապրեք։ Եվ 2023 թվականին այդ դուք էիք, որ մեղադրում էիք ինձ, որ այս սահմանները փակել են, որ ժողովուրդը չգա Արցախ, Ղարաբաղից ժողովուրդը չգա Հայաստան։ Եվ ինձնից պահանջում էիք, որ սահմանները բացեն, եւ ասում էիք, որ հատուկ